Բարև ձեզ, ծաղազած զրույցն է Ֆրինյուզի եթերում, ես հիմա զրուցելու եմ ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արուսիակ Չուլհակյանի հետ, բարև ձեզ. Բարև ձեզ. Եվ այսպես, նոր գարնանային քաղաքական տարեշրջանական շրջափուլը կարելի է պաշտոնապես համարել բացված, հիմա երբ մենք զրուցում ենք, Ազատության հրապարակում տեղի ունենում արտախորհրդ ներողություն խորհրդարանական ընդդիմության հանրահավաքը, որին ի դեպ ձեր թիմն էլ էր հրավիրված, ազգային ժողովի ընդդիմադիր պատգամավորներից մեկը ձեզ էլ հրավիրեց, դուք նախընտրել եք տաղավարը, քանդե հրապարակ ինչու չեք գնացել, ձեզ համար ամբողջությամբ պարզ է, ընդդիմության ասելիքը, քաղաքական օրակարգը, մոտեցումները, սկզբունքները, մի խոսքով ինչ է ուզում ընդդիմությունը ձեզնից և հասարակությունից։ Նախ թույլ տվեք ասել, որ ընդդիմության օրակարգը որևէ մեկի համար պարզ չէ, որովհետև կարծում եմ, բոլորի համար ակնհայտ է, որ ընդդիմությունը չունի օրակարգ։ Ինչ վերաբերում է հրավերին, պետք է նաև փաստեմ, որ մեր ընդդիմությունը կառուցողական քննադատություն կամ այլ ընտրանքային առաջարկներ ներկայացնելու փոխարեն սովորաբար այնքան աղմուկ է գեներացնում, որ այդ աղմուկի մեջ նաև կորում են հրավերները և ցավոք ես բաց եմ թողել այդ հրավեր ներկայացնելու պահը և չեմ իմացել, որ ես նույնպես հրավիրված եմ, իհարկե դա չի նշանակում, որ հրավիրված լինելու դեպքում էլ, ավելի ճիշտ հրավերի մասին տեղեկացված լինելու դեպքում այդ հրավերը ես ընդունելու էի, մի շատ պարզ պատճառով, ինձ համար Հայաստանի Հանրապետության շահը սպասարկելը սեզոնային բնույթ չի կրում, այնպես չի, ինչպես մեր ընդդիմության համար ասում է տարբեր սեզոնով եք բացատրում։ Այո, որովհետև մեր ընդդիմությունը ասել էր, որ թեժ պայքարի փուլ է մտնելու և դեռևս աշնան ներխոստացել, բայց այսպես մենք մնացինք սպասելով, հիմա կարծես թե արդեն տակեր ընկել են, տակ ջրերն էլ տվել են, այսպես է ստացվում և մեր ընդդիմությունը որոշել է վերջապես դուրս գալ փողոց, որովհետև հիմա այլևս վտանգ չկա մրսելու, ասում են, որ փորձում են սրանով փրկել հայրենիք, ինչպես տեսնում եք, ցրտին հայրենիքը փրկել այդքան էլ հարմար չէր, այնպես որ որոշել են տակերն ընկնելու պես և տակ ջրերը տանում պես զբաղվել հայրենիքի փրկության սուրբ և վեհ գործով։ Ինչ է ուզում ընդդիմությունը ձեզնից։ Ինչ է ուզում ընդդիմությունը մեզնից։ Ընդդիմությունը ուզում է իշխանություն, ինչպես և նախկինում, ինչպես և խորհրդարանական ընտրություններից առաջ, ինչպես և 2018 թվականի հեղափոխությունից ի վեր, մեր խորհրդարանական ընդդիմությունը ուզում է վեր նվաճել, վեր ստանալ, իրենց դեպքում վեր զավթել իշխանությունը, որը մեր ժողովուրդը հետևողականորեն հրաժարվում է իրենց տալ, իրենց պատվիրակել, և մեր ընդդիմությունը հեղափոխությունից ի վեր զբաղված է միայն դրանով և իր բոլոր գործողությունները, բոլոր անխտիր բոլոր գործողությունները, որոնք և երբեմն մեր ընդդիմությունը փորձում է քողարկել հայրենասիրական ճառերի ներքո և հայրենիքը փրկելու իրենց վեհ գաղափարների ներքո, ընդամենը ուղված են իրենց իշխանությունը և թալանելու հնարավորությունը վերանվաճելու։ Վստահ եք, որ հիմա և այս պահին ընդդիմությունը իշխանություն է ուզում։ Վստահ եմ, իհարկե վստահ եմ, որ իշխանություն է ուզում մեր ընդդիմությունը այս պահին և միշտ մեր ընդդիմությունը ուզում է իշխանություն։ Աշխարհքաղաքական այս տեկտոնական տեղաշարժերի, Հայաստանի անվտանգային նման խնդիրների պարագայում ում է պետք իշխանությունը, իշխանության բեռը, այդքան քաղաքական պատասխանատվությունը։ Այն դեպքում, երբ դու միայն պատասխանատվություն ես ունենում և կողմնակի օգուտներից չես օգտվում, իհարկե կարելի ասել, որ ոչ մի բանական մարդու դա կարող է պետք չլինել, բայց այն դեպքում, երբ նաև կարող է լինել կողմնակի օգուտներ, ինչպես և եղել է նախկինում և մենք տեսել ենք տարիներ շարունակ, թե ինչ մասշտաբների կողմնակի օգուտների հետ են գործ ունեցել մեր ներկայիս ընդդիմությունը և նախկին իշխանությունը, կարող ենք ասել, որ բոլոր պարագաներում, երբ հնարավոր է սեփական հարստությամբ, հարստացմամբ զբաղվել, բոլոր պարագաներում, անկախ նրանից, թե Հայաստանը ինչ վիճակում է, անկախ նրանից, թե Հայաստանը ունի պետականություն, թե ոչ, այդ ամենը մեր ընդդիմության համար այդքան էլ կարևոր չէ, բայց կարևոր է սեփական հարստացումը։ Իսկ գուցե ընդդիմությանը պետք է իշխանություն ոչ թե հիմա և այս պահին և այստեղ, այլ
նրան պետք է ոչ թե իշխանություն, ոչ թե քաղաքական իշխանության փոփոխություն, այլ քաղաքական փոփոխությունը պատրաստ լինելու մարզավիճակ։ Մարզավիճակ, այսինքն մարզավիճակ հավաքենք, հա, ժողովրդին տակ պահենք, հետո թողնենք մինչև Փաշինյանը մի փաստաթուղթ կստորագրի, այդ փաստաթուղթը կասենք, որ կապիտուլացիոն է եւ կասենք Դուք ճիշտ եք, իհարկե երանելի տարբերակը դա է մեր անդիմության համար։ Երանելի տարբերակը դա է, երբ իրենք իրենց սովորության համաձայն կփորձեն անել ամեն ինչ այնպես, որ լինի հնարավորինս վատ, որ վերջում իրենց շանսերը գոնե մի փոքր մեծանան, եւ իրենք նաեւ այդ գործելավոճը, եթե հիշում եք, որթե գրել էին նախապատերազմյան շրջանում, պատերազմի ողջ ընթացքում, այսինքն եթե մենք ուշադիր հետևենք, թե ինչ ռետորաբանություն եւ ինչ գործելավոճ ուներ ներկայիս խորհրդանական անդիմությունը եւ այն ժամանակվա արտախորհրդանական անդիմությունը պատերազմի ողջ ընթացքում, կարող ենք մեկ ընդհանրմենը բառակապակցությամբ նկարագրել, որքան վատ Հայաստանի համար, այնքան լավ իրենց համար, որովհետեւ այդ դեպքում նրանք կարծում էին, նրանք հաշվարկել էին, որ միայն այդ դեպքում նրանք կարողանան շանս ունենալ իշխանությունը վերազավթելու, բայց իրենք սխալ հաշվարկ էին արել եւ իրենք թերագնահատել էին պարզապես ժողովրդի ատելությունը իրենց նկատմամբ, չէին պատկերացնում մասշտաբները, որ այնքան է ժողովրդը ատում իրենց, որ նույնիսկ նման արհավիրքից հետո ամեն կերպ պաշտպանելու է իրենց իշխանությունը եւ պետությունը իրենց ներկայությունից։ Լավ, անցնենք առաջ։ Կարծում եք այս ամեն ինչը ներքին օրակարգ է, ներքին նախաձեռնություն է, թե դրսի մատախառն է, թե դրսից բեմադրող ռեժիսորներ կան, հա։ Դե տեսեք, այստեղ իրականում այս հարցին պատասխանելու համար նախ պետք է մենք հասկանանք, թե ինչ դերակատարների է ձեռնտու Հայաստանում անկայուն վիճակը, ինչ դերակատարների է ձեռնտու հարատևող կոնֆլիկտը այս տարածաշրջանում, եւ ըստ այդմ, երբ մենք կարողանանք իդենտիֆիկացնել այդ դերակատարներին, դրանք կլինեն թե ներքին, թե արտաքին, այդ իդենտիֆիկացումից հետո էլ մենք արդեն կարող ենք պատասխանել այն հարցին, թե ով է բեմադրել այս ամենը, որովհետև իրականում կարծում եմ պատասխանը այս հարցի պարզունակ չէ, չկա մեկ կոնկրետ բեմադրիչ կամ բեմադրիչներ, եւ այդ բեմադրիչները կարծում եմ կարող են լինել եւ արտաքին աշխարհից եւ ներքին աշխարհից։ Համենայն դեպս այս հարցի պատասխանը ունենալու համար յուրաքանչյուրս կարող ենք ինքներս մեզ հարց տալ, թե ում է ձեռնտու անկայուն Հայաստանը, ում է ձեռնտու թույլ Հայաստանը եւ ում է ձեռնտու հարատևող կոնֆլիկտը, որը շարունակելու է Հայաստանին պահել թույլ վիճակում։ Ես հարց ավելի բացեմ, մամուլում այսպիսի կարծիքներ, տեսակետներ են շրջանառվում, որ ընդդիմությունը ինչ որ ուղերձներ է ստացել Ռուսաստանից եւ որ այս հանրահավաքը պետք է գա նպաստի, պարտադրի կամ օգնի Նիկոլ Փաշինյանին, որպեսզի եթե ոչ հրաժարվել, ապա ցկցկել եւ հետաձգել որևէ փաստաթղթի ստորագրումը։ Ես կդժվարանամ ձեր այդ հարցին պատասխանել, ավելի ճիշտ մեկնաբանել մամուլի այդ հրապարակումները, որովհետև մամուլում շատ տարբեր հրապարակումներ են լինում, այդ թվում եւ ժողովրդի շրջանում տարբեր ասեկոսներ են պատտվում, այդ թվում եւ օրինակ Ադրբեջանի հետ պասերով խաղալու մեր ընդդիմության այդ գործելավոճը, հետեւաբար ես կարծում եմ մենք խոսելով մամուլում արկա այդ կարծիքների մասին, նաև պետք է համապարփակ նայենք, թե մամուլում առհասարակ ինչ կարծիքներ են պատտվում։ Մեկ կարծիք էլ ես հիշեցի, ասում են, քանի որ Հայաստանը Նիկոլ Փաշինյանի դեմքով հեռանում է Ռուսաստանից, Ռուսաստանը իր չակերտների մեջ ընդդիմության միջոցով հարվածներ է հասցնում։ Հայաստանը չի հեռացել Ռուսաստանից եւ չի հեռանում Ռուսաստանից, եւ առավել եւս Նիկոլ Փաշինյանի դեմքով չի հեռացել Ռուսաստանից։ Ռուսաստանի հետ Հայաստանը գտնվում է դաշնակցային հարաբերությունների մեջ, եւ սրանով կարծում եմ ամեն բան ասված է։ Այլ հարց է, որ Հայաստանը վարում է բազմավեկտոր արտաքին քաղաքականություն, ինչը փխում է Հայաստանի Հանրապետության շահերից, թե Արցախյան հիմնահարցի լուծման կոնտեքստում եւ թե առհասարակ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության եւ անկախության պահպանման կոնտեքստում։ Նրանք տարբեր հարցեր են,
բայց այն, որ Ռուսաստանը Հայաստանի Հանրապետության ռազմավարական դաշնակիցն է եւ կարեւոր, շատ կարեւոր գործընկեր է, որևէ մեկի մոտ կասկած չի հարցում։ Բազմաթիվ հարթակներում մենք ունենք բավականին կայուն եւ արդյունավետ համագործակցություն եւ այս ամենը կարծում եմ կասկածի տակ դնելը ընդամենը փորձ է Հայաստանի Հանրապետության իշխանություններին վատ լույսի ներքո ներկայացնել մեր դաշնակիցների մոտ եւ փորձել կոպիտ ասած դրսից տղա բերել մեր վրա, այսինքն ներսում չկարողանալ, իրենց սովորության համաձայն նախկինում էլ էին այդպես անում, ներսում չկարողանալով ստանալ իշխանություն ժողովրդից, փորձում են այդ իշխանությունը ստանալ դրսից, ինչը կարծում եմ բավականին հստակ գնահատականի է արժանացել վերջին երկու խորհրդանական ընտրությունների ժամանակ։ Իսկ ինչ դիտարկումներ ունեք այն մասին, որ նույն օրը Երևանում տեղի ունենում խորհրդարանական ընտիմության հանրահավաքը, Արցախում տեղի ունենում ազգային ժողովի արտահերտ նիստը, հայտարարություն, եւ այս երկուսն էլ տեղի ունենում վարչապետ Նիկոլ Փաշինյանի Բրյուսել կատարելիք այցից մեկ օր առաջ։ Ես առհասարակ ինչպես ասում են, բոլոր համընկնումները պատահական են։ Իրականում բարդ է պատահականությունների հավատալը այս համատեքստում, եւ ես ցավում եմ, որ մենք միասնական չենք գործում արտաքին ճակատում Հայաստանի շահը պաշտպանելու հարցում, Հայաստանի եւ Արցախի շահը պաշտպանելու հարցում, որովհետեւ պարզ է, չէ՞, որ նման կարևոր հանդիպումից նման կարևոր բանակցություններից առաջ ներսում ճակատ բացելը լավագույն գաղափարը չէր, որ կարող էր։ Երկուսն բարվացել, հա, սա լավագույն գաղափարը չէր, որ կարող են լինել, եւ երկրի պետության եւ պետականության շահով մտահոգված անձը, միավորը, քաղաքական ուժը, կարծում եմ, միայն պետք է ամուր պահեր Հայաստանի Հանրապետության ղեկավարի թիկունքը, Հայաստանի Հանրապետության կրկնում եմ ղեկավարի թիկունքը նման բանակցություններին ընդառաջ եւ նման բանակցությունների ընթացքում։ Ես կարծում եմ, որևէ մեկի համար գաղտնիք չէ, որ մենք մեր երկրի համար ճակատագրական շրջափուլ ենք ապրում, եւ այս շրջափուլում է, որ մենք պետք է ցույց տանք, իրապես մենք մտածում ենք մեր երկրի եւ պետականության մասին, թե մեզ հետաքրքրում է անձնական շահը եւ նման գործելավարություն։ Առնվազն հենց միայն արտաքին քաղաքական ճակատն, որտեվ ներսում մենք կարող ենք բազմաթիվ խնդիրներ ունենալ, մենք կարող ենք տարբեր մոտեցումներ ունենալ ներքաղաքական այս կամ այն հարցի շուրջ կամ այս կամ այն ոլորտի զարգացման շուրջ, բայց երբ խոսք է գնում արտաքին ճակատում թշնամու դեմ գործելու մասին, այստեղ միասնականությունը ամենակարևոր բանն է, ու օրինակ ես նախանձով հետևում եմ, թե ինչպես է օրինակ ուկրաինական ճգնաժամում իշխանություն եւ ընդդիմություն մոտեցումը միասնական է, ես չեմ տեսնում այնտեղ, որ ընդդիմությունը մի հատ էլ ներքին ճակատ բացած լինի իր իշխանության համար, ինչպես մենք տեսել ենք թե մեր պատերազմի ժամանակ եւ թե դրանից հետո եւ թե այսօր ենք տեսնում։ Դուք ցավով արձանագրեցիք, որ արտաքին ճակատում երկրի քաղաքական ուժերը, խորհրդարանական լինի դա իշխանություն թե ընդդիմություն, չեն կարողանում միասնական աշխատել։ Ուրեմն թե այդպես լինել, կայացած քաղաքական համակարգերով երկրներում, ինչու՞ միայն այդ երկրներում, Հայաստանում էլ նման դեպք եղել է, երբ որ եթե պետք է եղել պետության շահերը սպասարկել, կարող էր լինել եւ պայմանավորված համաձայնեցված հանրահավաք։ Զոր օրինակ դրսի ճնշումները շրջանցելու մեղմելու համար իշխանություն ընդդիմություն քաղաքական ներքին պայմանավորվածությամբ եւ համաձայնեցմամբ հանրահավաք են անում, որպեսզի սպասարկեն պետության Հայաստանի պատմության մեջ, իդեպ ասեմ, նման դեպք եղել է։ Ես հիշում եմ նման դեպքերի, իհարկե, բայց պետք է նաեւ հիշեցնել, որ այն ժամանակ ընդդիմությունը մենք էինք եւ մեզ իրապես պետական շահներ հուզում, այլ ոչ իշխանության գալու մոլուցքը։ Շատ մեծ տարբերություն կա, թե ով է ընդդիմությունը։ Մենք հիմա էլ կարող ենք տեսնել արտախորհրդարանական ընդդիմադիր ուժերից,
օրինակ լուսավոր Հայաստան կուսակցությունը նաև հանձինս իր ղեկավարի մենք տեսնում ենք որ մենք բազմաթիվ տարաձայնություններ ենք ունեցել եւ շարունակում ենք ունենալ եւ այդ տարաձայնությունները բոլորի համար են ակնհայտ եղել բոլորի աչքի առաջ են տեղի ունեցել բուրըն վեճեր խորհրդանում ենք ունեցել ենք բայց արտաքին լրջագույն այսպիսի մարտահրավերների առաջ մենք տեսնում ենք թե ինչպես է այդ կուսակցությունը իրեն դրսևորում մենք տեսնում ենք թե օրինակ Արամ Սարգսյանի հանրապետություն կուսակցությունը եւ մի շարք այլ կուսակցություններ այսինքն մենք կարող ենք տեսնել շատ արտախորհրդանական ուժեր որոնց հետ մենք ունենք լրջագույն տարաձայնություններ այս կամ այն հարցում, բայց երբ երկիրը կանգնած է լրջագույն այսպիսի էգզիստենցիալ հարցի շուրջ, մենք միասնական ենք եւ դա այդպես պետք է լինի եւ դա քաղաքական հասունության մասին է խոսում։ Վերադառնալով այսօրվա հանրավակին, հանրավակի կարգախոսներից մեկը կամ հենց կարգախոսը հնչում է այսպես. Պաշտպանելով Արցախը, պաշտպանենք Հայաստանը։ Ումից ինչպես է պաշտպանում Արցախը ընդդիմությունը, ինչպես է պաշտպանում դուք պատասխանը փոքր դադարից հետո։ Կվերադառնանք Վարդյաններից։ Շարունակենք այսօրվա հանրահավաքի կարգախոսը, պաշտպանելով Արցախը, պաշտպանենք Հայաստանը։ Ումից ինչպես է պաշտպանում ընդդիմությունը Արցախը եւ դուք ինչպես եք պաշտպանում։ Ձեզ մեղադրանքներ են հնչում այս ուղությամբ տարբեր Նախ կարծում եմ, որ Արցախը Երևանի կենտրոնում չէ, որ պետք է պաշտպանել։ Իսկին Արցախը իհարկե այո ունի պաշտպանության կարիք, բայց այդ պաշտպանության ճակատը Արցախում է։ Դուք տեսել եք մեր խորհրդարանական գործընկերներին, որոնք այսօր Երևանի կենտրոնում կանգնած իբր պաշտպանում են Արցախը։ Տեսել եք արդյոք նրանց Արցախում վերջին շրջանում կամ պատերազմից հետո, քանի անգամ ենք մենք տեսել այս ուժերի, այս կամ այն ներկայացուցիչներին, նաև առաջնորդներին, նախ եւ առաջ առաջնորդներին, պատգամավորներից ոմանց տեսել ենք, բայց նախ եւ առաջ առաջնորդներին մենք տեսել ենք Արցախում արդյոք պատերազմից հետո։ Ես նման դեպք չեմ հիշում։ Ավելին ասեմ, Արցախը ունի պաշտպանության կարիք, ընդդիմության թեզն է դա եւ այդ կարգախոսով նրանք եկել են այսօր հանրահավաքի, արդյոք պաշտպանության կարիք ունեցող Արցախի պաշտպանության կարիք ունեցող Արցախի նվիրված հանրահավաքի նախորեին Արցախի առաջին նախագահը դահուկ պետք է քշի ծաղկաձորում, այսինքն հաճույքների մեջ լինի, հա, իր անձնական հաճույքներով զբաղվի, բան, երեք մամուլում հրապարակումներ ես տեսա, որ Արցախի առաջին նախագահ եւ Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչյանը դահուկ քշելիս ծաղկաձորում վնասվել է եւ ցավոք այդ կապակցությամբ չի կարողանա մասնակցել, բաց կթողի այսօրվա այդ կարևորագույն հանրահավաքը, որը միտված է Արցախի փրկությանը, հաստորեն Արցախի օրհասական վիճակում Արցախի առաջին նախագահը եւ ինչպես իրենք են պնդում Արցախը ազատագրողը ժամանակ է գտնում դահուկ քշելու ծաղկաձորի լեռներում եւ վնասվելու պատճառով բաց է թողնում այս փրկության պահը։ Ես ճիշտ եմ հասկանում։ Իսկ ձեզ ճիշտ են հասկանում, որ ասում մեղադրում են, չեք ասում երբեք Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում, չեք ասում Արցախի հանրապետություն եւ արտախորհրդարանական ուժերից մեկն էլ ասում, ինչու չեք ճանաչում Արցախի անկախությունը։ Մենք ասում ենք Արցախի հանրապետություն, մենք նաեւ ասում ենք, որ մեր խորհրդանական ընդդիմությունը պետք է կողմնորոշվի իր թեզերի հարցում։ Ես քանիցս նշել եմ իմ ելույթներում, որ իր շատ թեզերում մեր խորհրդանական ընդդիմությունը հակասում է ինքն իրեն, այսինքն իրարից կատարելապես տարբերվող թեզեր է առաջ մղում եւ այս ձեր ասացն էլ դրա վառ օրինակներից մեկն է։ Մեզ մեղադրում են, որ պատերազմը 44-երա հրահրել ենք մենք, այսինքն Հայաստանը, մի կողմ թողնենք, թե դա ինչ խայտառակ ուղակի դիսկուրս է, մի կողմ թողնենք դա, բայց մեկ մեզ մեղադրում են նրանում, որ մենք ենք հրահրել, երբ ասել ենք Արցախը Հայաստան է եւ վերջ, մեկ էլ ասում են, ոնց բախը չեք ասում, որ Արցախը Հայաստան է եւ վերջ, բա մի հատ էլ ասեք, գալիս են հարց ու պատասխանի ժամանակ ասում են, դու մի հատ եկեք ասեք հենց այստեղից, որ Արցախը Հայաստան է եւ վերջ, այդ ոնց հա, էլ չկա այդ նախկին բաները, բան, սենց
Մեկել մենք տեսնում ենք քարագլխի դեպքերը, փարուխ գյուղի դեպքերը, մեկ ասում են կարող է այս դեպքը եղավ, քանի որ վարչապետ է այսօր կառավարության իստի ժամանակ ասեց, որ էթնիկ զտումներ է անում Ադրբեջանը. Հետո գալիս ասում են ինչու՞ չեք ասում, որ էթնիկ զտումներ է անում Ադրբեջանը. Մոլորվել են իրենց թեզերի մեջ եւ ուզում են այնպես անել, որ մենք էլ մոլորվենք, բայց մենք չենք մոլորվելու։ Մեծ հաշվով հակադրվում են ձեր քաղաքականությանը հայ-ադրբեջանական եւ հայ-թուրքական գործընթացներում։ Այո, իսկ եթե այդպես է, ինչ է առաջարկվում։ Ես նոր հաղորդման սկզբում ասացի, որ ընդդիմությունը չունի օրակարգ։ Չունի օրակարգ, հետևաբար եւ չունի առաջարկներ։ Չէ, ասում են, այսինքն դուք Վատիկանում թողեք, տվեք մեզ իշխանությունը, մենք կանք տեսեք, թե մեր անվտանգային հարցերը ինչպես ենք լուծում, Շուշին ու Հադրութը ինչպես ենք վերադարձնում։ Բանն այն է, որ իշխանությունը իրենք նոր չէ, որ պետք է ստանա։ Նախ մենք չենք տվողը, ժողովուրդն է տվողը եւ ժողովուրդը որոշել է, թե ում պետք է տա։ Եվ տվել է Տակավին մի քանի ամիս առաջ։ Դա մեկ։ Երկրորդ հերթին, նրանք առաջին անգամ չէ, որ պետք է իշխանություն ունենան եւ ցույց տան, թե իրենք ինչպես են լուծում անվտանգային խնդիրները։ Մենք 10 տարի մեկ ղեկավարի դեպքում եւ 10 տարի մյուս ղեկավարի դեպքում տեսել ենք, թե ինչպես են իրենք իրացնում իրենց իշխանությունը, ինչպես են լուծում մեր անվտանգային խնդիրները, տեսել ենք, թե ով ինչ է բանակցել եւ ինչպես է բանակցել։ Այդ ամենը տեղի ունեցել մեր բոլորի աչքի առաջ եւ հիմա նորից գալ եւ ասել, հլը մեզ տվեք, կտեսնեք մենք ինչ ենք անելու, մենք տեսել ենք դուք ինչ եք անելու։ Եվ այն ինչ որ դուք արել եք, միայն թույլատրել է Հայաստանը։ Միայն նախ թույլ տվեք պնդել, որ Շուշին վերցնելու հետ իրանք որևէ կապ չունեն։ Դա մեկ։ Երկրորդ, թող ասեն ինչպես։ Երեք հենց մենք բոլորս կարծում եմ տեսանք հանրայինի եթերում ուշագրավ հարցազրույց եւ ինչպես հարցի պատասխանը չկա, բայց թույլ տվեք եւս մեկ անգամ կրկնել, որ միակ բանը, ինչ իրենք ցանկանում են եւ կարող են, այլ ճիշտ կարող չեն կարող, միակ բանը, ինչ իրենք ցանկանում են հետ բերել, դա իրենց իշխանությունն է, եւս մեկ անգամ կրկնում եմ, եւ թալանելու իրենց հնարավորությունը։ Այդտեղ խանգարում նստել, քննարկել, առաջարկներ ներկայացնել, ելքեր որոնել իշխանություն եւ ընդդիմություն, խորհրդարանական մեծամասնություն եւ փոքրամասնություն։ Իրական ընդդիմության առաքելությունը չհասկանալու խնդիր եմ ես այստեղ տեսնում։ Մեր ընդդիմությունը չի հասկանում, թե իրական ընդդիմությունը ինչով պետք է զբաղվի, եւ ընդամենը զբաղված է շոուներ բեմադրելով։ Այն ժամանակ, երբ ինքը պետք է ներկայացնի առաջարկներ, այլ ընտրանքներ, ինչը նորմալ ընդդիմությունների դեպքում է տեղի ունենում, իրենք չկան, որովհետև ինչպես նշեցի արդեն երկրորդ անգամ, հիմա երրորդ անգամ էլ կրկնեմ, իրենք չունեն օրակարգ, եւ բոլոր այն դեպքերում, երբ անջատվում են տեսախցիկները եւ երբ հնարավոր է անվտանգային հարցերի շուրջ ունենալ կարուցողական խոսակցություն, նրանք հետաքրքրված չեն, որովհետև հանրության համար չեն կարող բեմադրել շոուներ։ Ընդամենը դա։ Մենք մինչ հիմա այս զրույցի սկզբից մինչև հիմա խոսում ենք այսօրվա հանրահավաքի եւ այս համատեքստում ընդդիմության օրակարգի մասին, բայց արդյունքում եւս մեկ հանրահավաք է սպասում ձեզ այս անգամ արտախորհրդարանական ընդդիմության մի հատվածի կողմից։ Բևեռի մասին է։ Ահ, դրա մասին ամբողջությամբ մոռացել եմ։ Չեմ էլ հիշում երբ է, դե հաջողություն եմ մաղթում, ինչ ասեմ։ Իրենց հանրավակը օրակարգը ասելիքն էլ հետ աշխիշ չի ցես։ Եթե ես նորից եմ կրկնում, եթե ընդդիմությունը ունենա ասելիք, այդ ասելիքը տեղ հասցնելու բազմաթիվ իրական ասելիք եւ իրական լուծումներ, այդ ասելիքը եւ իրական լուծումները տեղ հասցնելու բազմաթիվ եղանակներ կան, եւ հանրահավաքների նման տարատեսակ հանրահավաքների ժամանակ իրատեսականությունից ամբողջությամբ զուրկ թեզերի արտաբերումը որևէ աղերս չունի ընդդիմության առաքելության հետ, որն է այլ ընտրանքներ ներկայացնելը։ Գիտեք, իրականությունից կտրված եւ հայրենասիրական ամենաճոխ ասելիքները նաեւ ես կարող եմ ասել։ Ինենց ասեմ, որ բոլորը զարմանան։ Ամենաճոխը, ամենալավը ես եմ ուզում իմ երկրի համար։ Ամենաշատը
Este jocuri tima care nasci la canciarul și care a crezut. Ca anotune, naravori ni arvest de sambet ke hisheng. Ince irate sa canais pulum, anel merier, kri hamas. Ev, kert hostum neș, meș, hanruțane hertakan an camtale, lava guin mit kce. Mer hanruțune șate tarapel, mer jocuri tășat, voch pelguțunere deselit, voch pat muțan. În tațcum e varjanie, vor irhet line naznif. Mic pa carorec, moran al vostuc. Caravaroh cu sacția în antamic. Aia. Ha? Păi, mă n-au. Țin-o. E trașcherul din spese, că ne-a atun în timuțean, în aravoluțiunele, șansele, resursele, ișhana pohuțiunile, ca nasnelu, resursele. Arcioc, în aravor ce vor în timuțiunul caravana, ai smecnar că tarsnel minor caravarian șarjum. Te voci hasaracuțiun ne-a, în voci hartac ne-a, în voci ca cantes la cane. Este vorbesc. Քաղաքական մեծամասնության անդամ, թե որպես վերացարկվելով իմ պաշտոնից Հայաստանի Հանրապետության սովորական քաղաքացի, մեր ընդդիմության շանսերը գնահատում եմ զրոյական, քանի որ նրանց գործունեությունը եղել է մեր հանրության աչքի առաջ և բոլորը տեսել են նրանց, ինչպես ասում էր մեծը Պարոն Սահակյանը, բոլորը տեսել են նրանց մերկությունը և չեն գայթակղվել։ Այնպես որ ես գնահատում եմ նրանց շանսերը զրոյական, այսքան։ Այստեղ առաջ, վաղը Բրյուսել հանդիպում Եվրախորհրդարանի նախագահի միջնորդությամբ և մասնակցությամբ Հայաստանի վարչապետ Ադրբեջանի նախագահ։ Ինչ ակնկալիքներ կան այս հանդիպումից։ Ակնկալիքները յուրաքանչյուր հանդիպումից այն է, որ մի ավել պայմանավորվածություն կլինի երկու կողմերի միջև, որ մի ավել դրական բան մենք կարողանանք ստանալ Իշխան Հայաստանի և Արցախի։ Իհարկե հանդիպումից հետո ավելի ճիշտ կլինի արդեն խոսել հանդիպման արդյունքների մասին, քան նախապես ասել, թե ինչ կարող է լինել կամ ինչ ենք մենք ակնկալում, որովհետև ակնկալիքները հենց տեղում կներկայացվեն, ես չեմ կարծում, որ ճիշտ է նախապես այդ ակնկալիքները մեր բանակցող մյուս կողմի համար ներկայացնելը։ Ինչևէ, ես կարծում եմ, որ մենք միշտ յուրաքանչյուր նմանատիպ հանդիպում թե տարբեր այլ պաշտոնյաների մասնակցությամբ և թե հենց պետության գլուխների մասնակցությամբ պետք է շատ գնահատենք և արժևորենք, որովհետև երբ հանդիպում են քաղաքական գործիչները, երբ խոսում են քաղաքական գործիչները, զենքերը լռում են, իսկ կարծում եմ դա ամենակարևորն է այս շատ վտանգավոր փուլում։ Այս շատ վտանգավոր փուլում Հայաստանին անհրաժեշտ է քեշ ճշգրիտ դիվանագիտություն, այդ թվում և խորհրդարանական դիվանագիտություն։ Վերջին հարցը և ավարտենք, դուք խորհրդարանը ինչ է անում, ինչ աշխատանքներ է տանում այս հարթության մեջ։ Խորհրդարանը, ինչպես նաև մեր գործադիր մարմինը, բազմավեկտոր արտաքին քաղաքականություն է վարում և մենք շատ ակտիվ ենք այս տեսանկյունից, մենք մեր բոլոր միջազգային գործընկերների հետ երկխոսում ենք, եթե չկան կապեր, կապեր ենք մենք ստեղծում և զարգացնում ենք այդ կապերը։ Եվ այս առումով ուզում եմ շատ կարևորել մեր վերջին այցը Բրյուսել, Եվրոպական խորհրդարան, Եվրոինտեգրման հանձնաժողովի նախագահ Արման Եղոյանի, քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանի և իմ մասնակցությամբ մենք երեքով Բրյուսելում էինք և ունեցանք բավականին կարևոր հանդիպումներ Եվրոպական խորհրդանի բավականին կարևոր պաշտոնյաների հետ, պատգամավորների հետ, նրանցից օրինակ մեկը Եվրանեստ խորհրդանական վեհաժողովի ղեկավարը, պարոն Կուբիլուսը, մյուսը Եվրոպական խորհրդարանի Հարավային Կովկասի հետ հարաբերությունների պատվիրակության ղեկավար Տիկին Մարինա Կալյուրանդը, ինչպես նաև մեր մի շարք այլ բավականին կարևոր գործընկերներ, Պետեր Վանդալենը, որը կարևոր դերակատարություն է ունեցել օրեր առաջ Եվրոպական խորհրդարանում Արցախի մշակութային ժառանգության պահպանության ուղղված բանաձևի ընդունման հարցում, որտեղ բոլորս տեսել ենք, թե ինչպիսի կոչ կերպումներ կային։ Այսինքն մենք ունեցել ենք բավականին կարևոր հանդիպումներ և այդ հանդիպումների ընթացքում մենք ներկայացրել ենք
Արցախում գործող իրավիճակը, այն թե շրջանում էինք մենք այնտեղ, երբ ըստ էության փառուխ գյուղը եւ Քարագլխի այդ բարձունքը նոր էր գրավել ադրբեջանական կողմի կողմից եւ այնտեղ ներկայացրել ենք իրավիճակը, ինչպես նաեւ բարեբախտաբար շատ լավ էր, որ մենք այդտեղ էինք այդ օրերին, կարողացել ենք Հայաստանի դեմ օգտագործվող շատ վտանգավոր կեղծ տեղեկությունները, fake news-ը հենց տեղում ուղակի հերքել, եւ ես պետք է ասեմ, որ կհիշեք, որ տարածվել էր տեղեկատվություն, իմ կարծիքով, իմ խորին համոզմամբ, եւ դա արվել էր այն նպատակով, որ հնարավոր խոչընդոտումը արևմուտքի կողմից չեզոքացվեր, խոչընդոտումը Հայաստանի եւ Արցախի նկատմամբ նկարտումների Ադրբեջանի, հնարավոր այդ խոչընդոտումը, որտեղ հիշում ենք, թե ԱՄՆ պետքարտուղարությունը, թե Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարությունը, Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունը, ինչ թեզերով, ինչ կոշտ ձևակերպումներով էին, այո, հասարակական հայտարարություններ էին տարածել ընդդեմ Ադրբեջանի, եւ կարծում եմ այդ թեզերը, օրինակ, որ Հայաստանը ինքնաթիռներ է, ինքնաթիռները տրամադրել Ռուսաստանին, կամ որ վարձկաններ է տրամադրում, հասկանում եք, դա հայտարարություն է, բայց ես ինքս այդ տեղեկությունները առաջին անգամ լսելով, այդ կեղծ fake news-ը լսելով, ես ծիծաղեցի, բայց երբ ես խոսում էի իմ գործընկերների հետ Եվրոպական խորհրդանում, պատգամավորների հետ, ես սարսափեցի, որովհետև այդ լուրերը այդ fake news-ը աշխատել էր, եւ այդ մարդիկ իսկապես մեզ հարցնում էին այդպեսի բան կա, եւ բարեբախտաբար մենք հենց տեղում բնում խեղտեցինք, որովհետև դա կարող էր լրջագույն հետևանքներ պարզապես ունենալ Հայաստանի համար։ Եվ ես կարծում եմ, որ մեր այս հանդիպումները բավականին կարևոր էին եւ արդյունավետ եւ արգասաբեր են լինելու Հայաստանի եւ Արցախի համար, եւ այս հանդիպումները լինելու են շարունակական։ Հետևենք իրադարձությունների զարգացումներին, շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Սա ազատ զրույցն էր Free News-ի եթերում, ես զրուցում էի ազգային ժողովի քաղաքացիական պայմանագրի խմբակցության պատգամավոր Արուսիա Քչուլհակյանի հետ, կհանդիպենք։